Բարի լույս, սիրելիներ, այսօր հայ առաքելական մեր մայր եկեղեցին հիշատակում եւ տոնում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի նշխարների տոնը։ Այսօր նաեւ մեր Երեւանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցվո ուխտի օրն է։ Հետեւաբար նաեւ հրաւիրում եւ խնդրում եմ բոլորիդ գալ մայր եկեղեցի, մասնակից լինել Սուրբ Պատարագին եւ աղօթակից լինել մեզ հետ միասին, հայցելով Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարեխօսությունը մեր ազգի, մեր ժողովրդի եւ մեր եկեղեցվո համար։ Սիրելիներ, շատ հետաքրքրական է այսօրվա ընթերցումը Միքիայի մարգարէության 7-րդ գլխից։ Սակայն ես Տիրոջ վրա աչքս կհառեմ, կսպասեմ իմ փրկիչ Աստծուն, եւ Տերը իմ Աստվածը կլսի ինձ։ Մի չարախնդա ինձ վրա, ով իմ թշնամի, եթե գլորվեցի, դարձեալ կկանգնեմ, եթե խավարում նստեմ, Տերն է իմ լույսը։ Տիրոջ բարկությանը կհամբերեմ, որովհետև մեղանչեցի նրա դեմ, մինչև արդարացնի իմ դատաստանը եւ ինձ արդարությամբ դատի, ինձ հանի դեպի լույսը եւ տեսնեմ նրա արդարությունը։ Սիրելիներ, այս տողերը այնքան համահունչ է Սուրբ Գրիգոր Լուսավորչի բանտարկության շրջանին։ Տերն ինքը արդարացրեց Լուսավորչին, Տերն ինքը հանեց բանտախցից եւ արժանացրեց մի ամբողջ ազգի առաջին կաթողիկոս եւ լուսավորիչը լինելու։ Այսօր այս տողերը թույլ տվեք վերագրենք մեզ նաեւ այս օրերին, որովհետեւ շատ շատերը չարախնդում են մեզ վրա, կարծելով որ այլևս վերջ, մոլորվել ենք, կորել ենք, չկանք, սակայն Տիրոջ վրա է մեր աչքը մնալու, սիրելիներ, եւ Տերն ինքն է մեզ առաջնորդելու, որովհետեւ եթե անգամ գլորվել եմ, պիտի կանգնեմ Տիրոջով։ Մենք Տիրոջ զաւակները եւ Տիրոջ հետեւորդները հայ առաքելական եկեղեցվո ընտանիքի մի մաս կազմելով այսօր պիտի մեր հույսը, ապավենը, մեր աչքը ուղենք դեպի Տիրոջը։ Եթե անգամ գլորվել ենք, պետք է կանգնենք, որովհետեւ Տերն ինքն է մեզ հաստատում լույսի եւ ճշմարտության մեջ։ Թող Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարեխօսությունը այսօր բոլորիս հետ լինի, սիրելիներ։ Սուրբ Գրիգորով ամրացած կարողանանք ամուր մնալ այն հիմքերի վրա, որ կոչվում է հայ առաքելական մայր եկեղեցի, հայոց հավատք եւ դավանանք, եւ կարողանանք բոլորս միասին աղոթքով հայցել Տիրոջ ողորմությունը մեր կյանքի մեջ եւ տեսնել այն լույսը, որ հազարամյակներ շարունակ մայր եկեղեցուց սփռվել է աշխարհասփյուռ հայերին եւ այսօր էլ դրա կարիքը կա։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ, սիրելիներ։ Աստված օրհնի ամենքիս։